Երբ կորոնավիրուսը չսպասվածներ խուժեց մեր կյանք, բոլորս խուճապի մատնվեցինք։ Զգացինք մահվան սառը շնչառությունը, անգամ շատերս կտակ էինք գրում։ Շատերս էլ կարծում էինք, թե աշխարհի վերջն է։ Իսկ երբ համակերպվեցինք նրա ներկայությանը, կարծեցինք, թե մահին հաղթեցինք ու մենք անմահ ենք։ Պատերազմը ներխուժեց մեր կյանք նույնքան անսպասելի։ Ցավը անտեսանելի հարվածով աջ ու ձախ սկսեց հարվածել։ Մինչ սկում ենք մի զինվորի մահը, նոր մահվան բոթ ենք լսում, բայց չենք ընկնում, չենք ծնկում, մենք պայքարել գիտենք, մենք մեր ողջ գիտակից կյանքը պայքարում ենք։ Հայի ճակատագիրն է այդպիսին, ապրել մաքարելով, կռիվ տալ գոյի համար։ Մինչ աշխարհը անտարբեր դիտորդի դերում նայում է մեր ողբերգությանը, մենք բեկորներով կյանք ենք հավաքում։ Եվ այս ցավի մեջ ամենաանտանելին այն է, որ ամեն մի հայ, ամեն մի տուն փորձում է պատերազմել թշնամու դեմ իր ձևով, իսկ ներքին թշնամին բարկությունից արմունկները կրծելով փորձում է վնաս հասցնել մեր պետականությանը։ Աշոտյանը առանց բանակում ծառայելու գնդապետի ուսադիրներ է ստացել ինչ-որ ծառայության դիմաց, ու այսօր, երբ անգամ մեր մայրերն ու քույրերն են սահման գնացել, Աշոտյանը տանը տակուկ նստել ու ինչ-որ գրառումներ է կատարում զոհված զինվորի մասին, Քավլիցի, ամոթ է, գոնե մի գրեք, գոնե ընդհանրապես մի երևացեք, գոնե այդքան բացահայտ ի ցույց մի դրեք ձեր ատելությունը սեփական արյան ու գենի հանդեպ։ Աշխարհի մակարդակով դոլարային միլիարդատեր Ռոբերտ Քոչարյանի կինը, Բելլա Քոչարյանը, մի կերպ 10,000 դոլար է փոխանցում, ու հայելի անժոս աթոները դրոշակ են դարձնում, որ Բելլան իր ընթրիքի գումարը փոխանցել է համահայկական հիմնադրամին, այն դեպքում, որ Քոչարյանի մի քանի օր ազատության մեջ գտնվելու համար այս նույն ընտանիքը մի քանի րոպեում 4 միլիոն դոլար գրավ վճարեց։ Հայ ժողովուրդը իր հացի վերջին գումարն է փոխանցել, քանի որ սա հայի ապրել մեռնելու, լինել չլինելու հարցն է։ Հարցի մյուս կողմը, ինչ է անում մարտի 1-ի գործով մեղադրվող և դեռ չարդարացված Ամբաստանյալ Քոչարյանը Արցախում, և ինչու է նրա այնտեղ հայտնվելուց հետո նաև դիրքերում դավաճան հայտնվում։ Ինչևէ, այս հարցը թողնենք իրավապահներին ու անցնենք առաջ։ Թշնամին դիպավ մեր ցավոտ կողմին, մեր եկեղեցուն, մեր հավատքին, մեր Աստծուն։ Եկեղեցին կվերանորոգենք, իսկ մեր հավատքը ռմբակոծել չի լինի։ Մենք ամեն օր ավելի ենք ուժեղանում, իսկ նա ամեն օր էլ ավելի է սպառում իր ուժերը։ Ալիևը արդեն բացահայտ խոսում է բանակցություններից, իսկ սեփական երկրում ներկայանում է որպես հաղթած և անպարտ ղեկավար, չնայած 10 օրվա մեջ կարողացել են գրավել 1 Ուրալ և 1 ՈՒԱԶ մեքենա, ու այդ մեքենաներն արդեն համաշխարհային ճանաչում ունեն, քանի որ նրանք 10 օր շարունակ ցույց են տվել պաշտոնական լրահոսով այդ մեքենաները տարբեր անկյուններից, տարբեր դիրքերից նկարելով և համոզելով, որ նրանք 10 օր շարունակ գրավել են մեկական Ուրալ և մեկական ՈՒԱԶ մեքենա։ Դե մեր թարմացված զինանոցի մասին էլ չխոսեմ, բոլորս էլ գիտենք, տեսել ենք և հպարտ ենք մեր քաշ զինվորներով, հաղթում ենք նաև մեդիա պատերազմում, ադրբեջանական 13 հեռուստալիքներով հայ հզորները ցուցադրել են տեսանյութ, որտեղ պատմում են ողջ ճշմարտությունը Ալիևի մասին։ Դրան զուգահեռ ջնջվել են մոտ 10,000 ֆեյսբուքյան էջեր և տասնյակ տեղեկատվական կայքեր։ Նշենք, որ Ադրբեջանում իրավիճակը դուրս է եկել հսկողությունից, արդեն բացահայտ բողոքի ցույցեր են Ադրբեջանում, հանրությունն անկառավարելի է, և չենք զարմանա, որ այս օրերին մարտի 1-ի սցենարով իրադարձություն տեղի ունենա Ադրբեջանում։ Իսկ Հայաստանում հայը մարտական է տրամադրված, հաղթական է տրամադրված, մարտի է գնում հաղթանակի երկշուրթերին և մոր աղոթքը սրտում։ Երևանն ու Ստեփանակերտը ձևակերպել են Սփյուռքի նոր խնդիրը։ Հայկական Սփյուռքը արթնացել է։ Հայերը Արցախին սատարելու, Թուրքիայի ահաբեկչական պատերազմը դասարեցնելու, Անկարային հակազդելու պահանջներով հանրահավաքներ և ակցիաներ են անում ամենուրեք, հարթ երկրի հեղինակավոր ԶԼՄ-ների հաստատություններից մինչև Սպիտակ տուն ու եվրոպական կառավարչական մարմիններ։ Միևնույն ժամանակ հայկական Սփյուռքը իրականացնում է հանգանակություն Հայաստանին ու Արցախին օգնելու համար։ Այդ ամենը համահայկական ներուժի միանգամայն հասկանալի սպասելի տրամաբանական դրսևորումն է, որը սակայն դեռևս անկասկած ունի ծավալվելու ահռելի տեղ։ Օրինակ, մոտ 80-100 միլիոն դոլարը մեղմ ասած փոքր թիվ է այդ ներուժի համեմատ, որը կա Սփյուռքում հայրենիքին օգնելու տեսանկյունից, և այստեղ ինքնակազմակերպման մակարդակի բարձրացումը հրամայական է։ Ի վերջո, ինչպես հայկական բանակն է այսօր անզնուրաց կրվում Հայաստանի և Արցախի անկախության և ինքնիշխանության համար, նույն կերպ էլ Հայաստանի ու Արցախի անկախության և ինքնիշխանության համար է Սփյուռքի պայքարը։ Ըստ այդմ նաև Սփյուռքի
հանգանակում։ Ինքնիշխանությունը այն հիմքն է, որի վրա պետք է կառուցվի մեր անկախ պետականության շրջանակում մեր տարբեր գաղափարների ու քաղաքական հայացքների մրցակցությունը, որովհետև հակառակ պարագայում մենք դառնալու ենք օտար գաղափարների ու քաղաքական ծրագրերի մրցակցության գործիք, անկախ մեր քաղաքական հայացքներից ու գաղափարներից։ Սա իհարկե սփյուռքահայության աքսիոմատիկ խնդիր է, որը անշուշտ լինելով գերական, այդուհանդերձ չպետք է սահմանափակի անելիքը, այլ ուղղորդի համակարգի։ Իսկ անելիքը շատ է, և այդ իմաստով հայկական սփյուռքի նոր խնդիր գործնականում ձևավորել են Հայաստանի ու Արցախի առաջին դեմքերը, գնահատելով իրավիճակը ու այն, ինչ անում է ներկայումս հայկական բանակ։ Հայկական զինուժը արդեն 10-օրյակից ավել իրականացնում է հակաահաբեկչական գործողություն, վարում հակաահաբեկչական պատերազմ, որ Թուրքիան պարտադրել է Արցախին ու Հայաստանին Ադրբեջանի միջոցով։ Ստեփանակերտը ու Երևանը ձևակերպել են այդ իրողությունը քաղաքական հարթության վրա, արձանագրելով հակաահաբեկչական կոալիցիա կազմելու միջազգային հրամայականը։ Այդ իմաստով դա գործնականում խնդիր առաջադրանք է նաև հայկական սփյուռքի համար։ Անշուշտ մեծապես ողջունելի է այն, որ հայկական համայնքները բողոքի ակցիաներ են անում և պահանջում աշխարհի ուշադրություն։ Ամբողջ հարցը տվյալ պարագայում այն է, որ պետք է սկսել լրջորեն խորհել այդ ակցիաների էֆեկտիվության և քաղաքական առարկայունության մասին։ Այլ կերպ ասած, հայկական սփյուռքը նոր իրավիճակում պետք է դառնա քաղաքական գործոն։ Ըստ այդմ, ակցիաները, բողոքի միջոցառումները, ձայն բարձրացնելը պետք է ստանա քաղաքական բովանդակություն։ Բովանդակությունը ձևակերպել են Ստեփանակերտը ու Երևանը, պայքար միջազգային ահաբեկչության դեմ։ Սփյուռքահայությունը իր կազմակերպական ռեսուրսով պետք է տարբեր մայրաքաղաքներում, տարբեր հարտակներում առաջ տանի ոչ թե արդարության և արդարամտության հախուռ, անկասկած միանգամայն արդարացի հրատապ և հայրենանվեր կոչը, այլ ձեռնամուխ լինի քաղաքական բովանդակությանը հաղորդելուն, դառնալով յուրօրինակ դիվանագիտական, այսպես ասած ժողովրդական դիվանագիտության ռեսուրս հայկական պետականության համար։ Մեր սփյուռքը ունի այդ ներուժը, ըստ այդմ խնդիրները այդ առումով թերևս հստակ են՝ հանգանակություն, ֆինանսական ճակատում և ահաբեկչության դեմ պայքարի գաղափարի առաջ մղում ժողովրդական դիվանագիտության ճակատում։ Հայաստանի պաշտպանության նախարար Դավիթ Տոնոյանը հոկտեմբերի 8-ին ընդունել է Հայաստանում Վրաստանի դեսպանին։ Ըստ պաշտպանության նախարարության հաղորդագրության, դեսպանի խնդրանքով Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարը տեղեկատվություն է ներկայացրել Արցախում Ադրբեջանի նախաձեռնած ռազմական գործողությունների և դրանց զարգացման վերաբերյալ։ Դավիթ Տոնոյանն ընդգծել է, որ ռազմաճակատում իրադրության հետագա սրումը կարող է անկանխատեսելի հետևանքներ ունենալ ամբողջ տարածաշրջանի համար։ Հայաստանի պաշտպանության նախարարի խոսքում կարծես թե բավականին նրբորեն նշմարվում է զգուշացում կամ հիշեցում ռեգիոնալ անվտանգության համար Վրաստանի պատասխանատվության մասին, հաշվի առնելով այն, որ չնայած Ադրբեջան ռազմական բեռների առաքում թույլ չտալու մասին Թբիլիսիի հավաստիացումներին, այդուհանդերձ շարունակվում են տեղեկությունները, որ իրականում դա տեղի է ունենում։ Սակայն Հայաստանի պաշտպանության նախարարի և Վրաստանի դեսպանի հանդիպման հանգամանքը ուշագրավ է մեկ այլ հանգամանքի ֆոնին։ Բանն այն է, որ նախորդին հայտարարվել էր Վրաստանի տարածքում երկու ադրբեջանական ԱԹՍ ընկնելու մասին Կախեթիում վրաց-ադրբեջանական սահմանին։ Դա Հայաստանի սահմանից հեռու է բավականին, սակայն բնականաբար Երևանի համար խիստ մտահոգիչ է, թե ինչ գործ ունեին ադրբեջանական ԱԹՍ-ները Վրաստանի տարածքում։ Դա անշուշտ պետք է հետաքրքրի նաև Թբիլիսիին, և չի բացառվում, որ Երևանն ու Թբիլիսին այդ առումով փոխանակել են մտքեր և տեղեկատվություն։ Արդյոք Ադրբեջանը փորձում է Վրաստանը այժմ էլ դիտարկել հայկական տարածքները հետախուզելու շրջանցիկ ճանապար, թե Վրաստանին է շանտաժի ենթարկում բեռնափոխադրումների արգելքը հանելու համար, որովհետև եթե Վրաստանն իրապես փակ է պահում իր տարածքը Ադրբեջան ռազմական բեռներ փոխադրելու համար, դա ըստ էության կտրում է Արցախի դեմ ահաբեկչական պատերազմի թուրք-իսրայելական սնուցող պորտալարը։ Իսկ առանց այդ սնուցման, ինչպես ակնառու է դեռևս հուլիսյան մարտերից, Ադրբեջանը վերածվում է պարզապես դեկորացիայի։